Երվանդ, Թոմասին, նույնն դեղը սեղան ինչի, որ դեղ ես դրել։ Ես սուր է դեղը, կեզ հարկավոր չի։ Երվանդ, հա, հարկավոր չի հասկացա, բայց գիշերը վատ է զգում, դիր թող աչքիս առաջ լինի։ Լավ, ես հիմա ուշանում եմ, երեկոյան գգամ, դեղը կբերեմ։ Երվանդ, Վերջ, կարող եմ գնալ։ Զարանալու դիմաստը չեմ հասկանում։ Որ ես ուշանում եմ աշխատանքից, ուշանում եմ։ Հա, մի քանի վարկյան ինչ պիտի անի։ Վարկյան, վարկյան գումարած դառնում է րոպե։ Կներես։ Լաուրան չէր էլ հիշում, թե վերջին անգամ երբ էր տեսել ամուսնուն այսքան զայրացած։ Երվանդը միշտ էլ աչքի էր ընկնում իր համբերատարությամբ ու ներելու կարողությամբ։ Սակայն Լաուրան Երվանդի այսպիսի պահվածքն էլ էր ընդունում ու հասկանում, համարելով, որ գիտի պատճառը, իսկ պատճառն ինքն էր և իր երկարաժամկետ հիվանդությունները։ Ես ուզում է կոտում գալ։ Իսկ ես կեզ հետ շատ կարևոր խոսակցություն ունեմ։ Ինեսա, ես ավելի կարևոր բան ունեմ կեզ ասելու։ Նախ ես կավակտամ ասելիքս։ Չէ, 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 ես որոշում եմ կասրել, մեկ միասին եք լինելու։ Չէ։ Ճանշանակում չէ, ես հեռանում եմ Լավրայից։ Պետք չի եր։ Ինեսը, ինչ է կատարվում կեզ հետ։ Մեր կողմից դա ստորություն կլինի։ Միրոպը, դու երեկ դորին ուրիշ բան էր ասում, դու ինձ տիպում էր, որ ես հապճեպ որոշում կհասնեմ։ Ես փոխել եմ իմ որոշումը։ Ինչպես դե փոխել եմ իմ որոշումը։ Ինչ է նշանակում փոխել եմ իմ որոշումը։ Մենք 12 տարի սպասել ենք այս րոպեին, որպես դու հիմա ասես փոխել ես քո որոշումը։ Դու ինձ ի՞նչ ապուշի տեղ ես դրել։ Ապուշը ես եմ, որ այսքան ժամանակ… Պարզը, ում հետ ես խոսել։ Ոչ մեկի հետ էլ չեմ խոսել, ու հիմա խանդի տեսարան սարքելու ժամանակը չի։ Խանդի, պարզը, խորհուրդ տվողը տղամարդը, լավ, գոնը ես ճանաչում եմ նրան։ Երվանդ, մենք հիմա մեր մասին ենք խոսում։ Մենք հիմա խոսում ենք իմ կնոջ մասին։ Թեկուզ Լաուրայի մասին։ Լաուրան ինչ, Լաուրան ինչ, Լաուրան 30 տարիա իմ կողքինը, ու դու միայն հիմա ես հիշում նրա մասին։ Բայց հիմա էլ ուշ չի։ Լաուրան շատ լավ կինը, մենք իրավունք չունենք մեր երջանկությունը կառուցելու ուրիշի դժբախտության վրա։ Լաուրայի նման լավ կնոջ դժբախտության վրա իրավունք չունենք։ Հիմա դուրս եմ գալիս։ Կներես։ Ինեսը, Ինեսը։
Երվանդ, ասեցի չքնեմ, բայց քունս տարավ, քնեցի, չկարողացա սպասեմ քեզ։ Վատեսկու։ Չէ, չէ, ուղակի, ուղակի, անակնկալի եկա, ինձ թված դեղը խմել ես ու խորը քնած ես։ Չէ, դեղը լցրեցի, որ խմեմ, բայց քունս տանում էր, մի տեսակ անիմաստ համարեցի։ Ուզում ես ջուր բերեմ խմի, հա։ Չէ, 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 դու հանգիստ, պարկի, ես ինքս կգնամ, ջուրը կխմեմ, դու հանգիստ, պարկի։ Միհատ սարը ջրով լվացրի, գույնդ բոլորովին գցել ես։ Դու պարկի հանգիստ, հանգիստ, պարկի։ Լավ, Արավազյան, կմտնեմ սուպերմարկետ, Այն գիշեր Լաուրան մահացավ ճնշման կտրուկ անկման պատճառով։ Երվանդը խոստովանեց իր մեղքն ու ձերբակալվեց, սակայն մինչ դատավարությունը նա նույնպես կնքեց իր մահկանացուն, գտնվելով հենց ոստիկանատանը։ Անվերջ մտածմունքներն ու մեղքի ծանր զգացումը հասցրեցին սրտի կաթվածի։ Երվանդը մահացավ ծանրագույն տարապանքներից, լինելով միայնակ ու անօգնական։ Արմանը երկար ժամանակ փորձում էր շահել Ինեսայի հարգանքն ու սերը, սակայն ապարդյուն։ Մեկ տարի անց Ինեսան ինքնակամ ազատվեց աշխատանքից և ամուսնացավ 60-ամյա Ամուրի տղամարդու հետ։